Հերիքայս ինչքան մենք դուխերս կցեցինք, ոգիներս կցեցինք, սենց ճնշված դեպրեսիայի մեջ, ազգս պիտի հավաքի իրան, վերսնի էլի իրա ձեռը, ինչ-որ 100 տարի ա եղած առաջ ա եղել, հիմա այդ նույնը գլխներիս ա գալիս, Հայր ջան, ու իրոք արդեն այդ որ ծեծված խոսքա, որ ասում ենք հայրենիք են կորցնում, այս ամեն ինչը ասում ենք իրոքը տենց ա, ինչ-որ 100 տարի միշտ ես մտածում էի, ո՞նց եղավ, որ այդքան մարդիկ, այդքան այդ 1000 միլիոնով, եսիմ ինչքանով, ու սենց բան եղավ 100 տարի առաջ, էն այն էլ աչքներիս առաջ ավլով, այս նույնը հիմի ա լինում, Հայր ջան, էն ինչ որ մեր տատեր ու պապերի հետ ա եղել, հիմա այս նույնը ստեղ ա լինելու, պետք ա խելքներս գլուխներս հավաքենք, և շնորհավորում ենք մեր առաջին հանրապետության, անկախ հանրապետության, շնորհավոր! Կեցե մեր առաջին հանրապետությունը, կեցե! Եվ հիմա հենց ես վերջերս նոր գիրքս բանաստեղծություններից դուրս եկավ, և Հայաստանի նվիրված հենց հատուկ ես մեր խոսքին միատ պետք է կարդամ այս բանաստեղծությունը, վստահ եմ բոլորդ առաջի անգամ եք լսում, բայց շատ բոլորի սրտով է, հայի երազանք, ցանկություններ մարդիկ ունեն առողջ լինելու երջանիկ, զավակներին պայծառ տեսնել, Փարիզ գնալ ու Վենետիկ, ապրել երկար ճող կամ խաղաղ, բայց թե հարցնեք հային մի օր, ինչ ենք անվերջ մենք երազում, կասենք այն ժամ, երազում ենք Հայաստանը շենշող տեսնել, ազգանվեր ղեկավարներ, խաղաղ երկինք, լի աշխատանք, վան ու մասիս ետ տուն դարձած, զավակներս վերադարձած, երազում ենք երագույնը հպարտ մեխել, Արնախում այն թուրքի առաջ, Սուրբ զոհերի հիշատակը մեր հավերժել, խինդի փոխել ողբ ու առաջ, որդիները մեր պանդղտած, ամուր կանգնեն Սուրբ Մայր հողին, ու շենացնեն ու զորացնեն գոր բանակով մեծ հայրենին, ահա սերունդներին, երազանքն է ամեն հայի, մեծ Հայաստան, մեծ հայրենի։ Բրավո, բրավո, շնորհակալ եմ, ու այսքան ես մեր բոլորս հիմնականում շատերս Հայաստանից արտագաղթացները, արյունալի հետևանք, մահացու հետևանք է արտագաղթը մի փոքր Հայաստանի համար, ես մեր անկախ 28 մայիսի, որ ասում ենք երատոն, հիմա դարձել ա տխուր, բայց ինչքան հպարտ էինք, նորից պիտի հպարտանանք, նորից պիտի մենք կերտենք մեր հաղթանակները, եսի հաշվեք ճակատամարտեր տանուն ենք, տվել թաղ եմ դրանց արևը, էլի էտ Նիկոլի պատճարով ու Պուտինի պատճարով տանուն ենք տվել, ավելին կասեմ, Պուտինը փրկեց ադրբեջանցիներին, 44 ամյան այդ օրվա պատերազմը, որ չկանգնացներ Պուտինը, մենք էինք ադրբեջանին տուրը տալու, այո, մենք էինք հաղթելու այդ պատերազմը, իրա պլանով պետք այլի մի 4 օրվա մեջ հաղթեր մտներ ասերը, հը, այդ մարզերը գրավեցինք, վերջրեցինք, մեր այդ հրձոր զինվորները, մեր այդ 18-20 տարեկան տղերքը, մի ասեք երեխեքը, զինվորներ էին նրանք, հայ տղամարդիկ էին, խնդրում եմ բոլորիդ հիշելով մեր այդ 44 օրյա պատերազմի զոհերին, հերոսներին, մի ասեք մեր երեխեքը, նրանք հայ տղամարդիկ էին, իմ տղաներ, իմ ամուսիններ, իմ հայրներ, իմ հորեղբայրներ, տղամարդիկ զինվորներ էին նրանք, ու հիմա ձեզանից յուրաքանչյուրն էլ, որ ստեղ օտարության մեջ ենք արտագաղթի, այդ արտագաղթի այդ մահացու հետևանքներից մեկն է, հենց հիմա 30,000 հայ զինվոր Ուկրաինայի կողմից է կռվում, և 90,000 հայ զինվոր ճշտված թվեր են, Ռուսաստանի կողմից են կռվում Ուկրաինայի ու Ռուսաստանի ճակատներում, 120,000, որ մենք հիմի ունենայինք մեր Հայաստանի բանակում, հիմի թուրքը ով ռիսկաներ ասեր հայի աչքի վերևունք կա, հիմա այդ եմ ասում, ես որ շատերը գալիս եք հենց հայաստանցիներ ջան, մերն եմ ձեր կյանքին, ես էլ ձեր եկածներից մեկն եմ, շատերը գալիս են հիմա ստեղ, վայ տղես բանակ չգնա, է հիմի են օրն է, որ ստեղ էլ Ամերիկան պա կտր կռիվ լնի, Ամերիկայից են գնալու էլի կռվեն,
ավելի լավ չի Հայաստանում տրվեն մեր տղերքը, ու թեկուս պիտի մեռնեն Աստված հերոսությունով մեր տղերքը, ոչ թե երեխեքը, մեր զինվորները, մեր երկրի համար թող այդ պատերազմը լինի, եւ ելի եմ խնդրում մտածեք հետ վերադառնալու մասին, պետք է դի հիշենք, մենք ստեղ գերի չենք ընկել այս օտարության դեմ, հաշվեք խոպան ենք եկել, նորից եմ ասում, ֆինանսապես թեկուս ձեզ ապահովեք, հավաքվեք գնացեք հայրենիք հետ ապրելու, այս ձեր թեկուս նույնը ես եմ անում, հեսա հուլիսին վերադառնում եմ հայրենիք 23-24 տարի Ամերիկայում աշխատելուց հետո, հաշվեք խոպան ենք եկել, աշխատեք, հավաքեք եղած-չեղած, գնացեք ընդեղ, օտ